Շունկուդարի դետիս պրոտեստի բադրիտ ավիդիս դետապեխիտ սրոլաբաս կանարձով շուլիս դաղուպիս միզազիս գասագեպատ։ Կետելան գադելի աս իմ է դիակցրոմ պրեզիտենտի մաս մի ինգեպս դետա եխմարեպա։ Պրոտեստիս ամպոր Հատվե աշվիլոտա ուպ է արձ առապելի սիտկո առայի չեմ կան միսոտեպուրի մազգանով ռա դա է մարդա բատուտավիս ես պիրվեր ուչխրի։ Համաս մի խոտիտ մե չեմ պրեզիտենտա մի ուդիվար պեխիտ իմիտով ռոտ չեմի շվինի սամբավի գամիղսնաս ադայան… Դաղուպուլիս դետադադա պրեզիդենտը շասախոդատ ուկո մեորոտխի ապեխիտ մոդի են դետաշույլի գուշին դիլ դրիկոտիդան դա այդրասորդ, իմատ գիլիդան սատաց որի թույստ ինգա աչերստը դախմարեպաս դապիրդնեն։ Օրի թույս դեն դա չեմի գամուաբրունես իմ պիրոբիտրով, օրի թույս մերը դայատգեն դեն, ռազգեն կարդայի ծոլա մագրամ, օրի թույս մերը եկսուտկած կադահամ հատեստա կիտև առապելի արդավատգին է, մերը ծուլեբուլի գաղխտրոց ամոն ծուլիղավիտ պեխիտ, Պեխիտ սուլեովիսած որսամ սայաչի էրտխլ դետաշուլի իսոնեպս կետևան գադելի աս պեխիստ կիվիլի աձուխեպս, սայտ մոսկի կսատ մաղազի եշիխի դուլով են։ Երդի շուլի մովկալի շուլով, ուկե այի մոմիկ լես դա, այս մեր որ շուլի կի Դետաշույլիս էրտադերթի մոտխովնը բադրիտ աբիձիս կարդացուալապիս միզեզիս դատգենա, 84 լիստ աբիձես ուպդիտի սավատ ուպխոպոշի կալոտույնիս բզիմ է տրավումիտ կարդայիցուալ, ոջախի ամբոպսրոմ իս մոգուլի Կուշնի դելի խամը դետաշումը խաշուշի գահատի ադգիլոբրիվ է մաշեի պարես, ու ախլոյս տասախլաբամդը 80 կիլոմետրի դարճատ կասավլելի ապտոմ, սատ գահատև են դղեվան դլխամես տավադացարիցի են։